բետքի հոժարին, որ դպրոցը վերապանան։ Եվ իրենց ապահովության համար այս մեր հարուստ հայրենակիցները մինչև 20 միլիոն դրամատիր են դրամատրել հաստատությունը պարզարտելու և ինչ որ բետքին է լավակույն հաստատության վերաբերելու Մելքոնյան կրթական հաստատությունը մինչև 300 աշակերտ ընդունելու չապանիշով։ Եվ նույնիսկ եթե բետքը լա նախնդրապար ստեղծել հայկական վարժապետանոցը Մելքոնյանի կողքին, այն հայ ուսուցիչները, որ գուզեն ավելի զարգանալ հայագիտության իրենց ճյուղերում մեջ, կան հոն տասերակվին մաքուր գերբով։ Առավել ամենը կարևորը, այդ հայ ուսուցիչը, որ կմեկնի դպրոցի մը կծառայե, ընդհանուր առմամբ հայ ուսուցիչները ավելի բագած կվճարվին, քան թե մաթեմատիկսի ուսուցիչը, ասկա ընդունված սովորություն է գազել։ Իրենք հոժար են, որպես հայ ուսուցիչը աղվոր պատրաստված ուսուցիչ էր դա, այդ դարբերությունը մաթեմատիկսի և հայ ուսուցիչին վճարելի գումարին դարբերություն իրենք հոժարին վճարել հայ ուսուցիչին, որպես աղվոր պատրաստված հայ ուսուցիչներ էր դան և լավակույնը ուսուցանեն մեր հայ նոր սերունդին։ Շատ լավ։ Ուրիշ ինչ իմ համար հետաքրքիր, որ բացի հայերեն ուրիշ ինչ լեզուներ կդասավանդվեր, այսինքն մաթեմատիկան ինչ լեզվով կդասավանդվեր։ Անգլերենով։ Ուրեմն անգլերեն, բոլոր դասերը անգլերենով, հայերեն, գրաբար, մատենագրություն, հունարեն, արաբերեն, բուլգարերեն, ռուսերեն։ Տարբեր լեզուներ նաև կարող էին օգտվել։ Դրանք որ գուքան ռումանիայեն կամ բուլգարիայեն, դրանք գուքան մեկ բար հայերեն չեն գիտեր, ռուսերեն գուքան, մոսկվայեն դապաստաններեն, մեկ բար հայերեն չեն գիտեր, դնորեն այնպես մը սարկավորած է, որ առաջին երկու տարին այս թուրսեն եկած աշակերտներուն երկու տարի միայն լեզու կսորվեցնեն, ամեն մեկ լեզուեն 3-4 բահ կսորվեցնեն, որպես հաջորդ դասարանը, որ պիտանցնի, քննության պիտանցնի, որ մեկ մագարտակով այդ բոլոր Լոնդոնի քննությունները անցնեն, այդ նպատակով բոլորը մեկ մագարտակի վերածացնեն։ Շատ լավ։ Ես հիմա անցնում եմ նորից հարցին վրա, որ ինչու դուք առիթը չստեղծվեց կամ եթե ստեղծվեց չընթառաջվեց, ինչու սկզբի սկզբնական քայլերից, դատարանից բացի եւ այլն այդ երկխոսությունը չստեղծվեց ձեր շրջանավարտների միության եւ հայ բարեգործական ընդհանրության միջև, որպեսզի կարողանաք շատ խաղաղ կերպով այս հարցը ճիշտ եւ երկու կողմին օգտակար սկիզբեն փորձեցինք, մեր դունորենները, շրջանավարտները Կիպրոս են եւ մենք ամեն ձևով մոտեցանք, բայց իրենք որոշած էին, որ պիտի կոչեն։ Նույնիսկ սկիզբը որոշած էին, որ երբ որ 2005-ին կոչվի, բոլոր ուսանողները գիսակատար պիտի մնար, մեր խոսակցությամբ, մեր ժողովներով ցկեցին, որ վերջին 2-3 տարվա ուսանողներն ավարտեն, թե ոչ մեկ կդոր ամենը գես երթային Հունաստան իրենց երկիները եւ չի պիտի գնային շարունակել։ Հիմա առաջին մենք ստորահավաքի սկսած ենք, ուրեմն ASCII-ը պետիշն մնա, ուրեմն www.mitk.org/am, ուրեմն www.mitk.org/am եւ հոնգերթակ եւ մեր գարցիկը կուզենք հայտնել, որ կուզենք Մելքոյան դպրոցը բացվի, արդեն վերջին շաբաթներում մենք մոտ 60 հայկական թերթերով Սփյուռքի եւ Հայաստանի մեկ էջ ծանոցում տրինք, այսպես թե անգլերեն, թե հայերենով, որ գսե, որ դպրոցը ետ պետք է վերապացվի, եւ արդեն մոտ 3 գիշերվա մեր բանով նայացանք 5100-ը ավելի ստորահավաք հավաքված է աշխարհի շուրջ։ Ուրեմն it's www.mitk.org/am, mitk.org/am եւ այդ վեբսայթին, եթե ձեր համար հետաքրքիր է, որ գնաք եւ այս պետիշնին մասնակցել, որպեսզի Մելքոնյան կրթական վարժարանը Կիպրոսում, որը պատկանում է ուղղակի չի պատկանում որևէ կուսակցության, այլ ազգային դպրոց է, հայկական դպրոց է, դա բաց մնա։ Մենք ունենք 2 րոպե եւ դժբախտաբար չհասանք հեռախոսներին պատասխանելու, բայց կուզեի խնդրել, որ դուք հանդիպել եք Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախագահի Հրանուշ Հակոբյանի հետ եւ այդ հանդիպումը արդյոք ձեզի օժանդակեց հատուկ ձեով, իրենք անշուշտ Հայաստանի կառավարությունը բարեգործականի հետ կապերի մեջ է, արդյոք կարողացա որևէ բան Սփյուռքի նախարարուհին անել, որպեսզի ձեր երկու խումբերի մեջ խոսակցությունը ավելի
հաջող ընթանա եւ ավելի տեղի հասնենք, որ դպրոց վերաբացվի։ Մենք մեկ ժամ բացատրեցինք մեր բարակաները, ինքը հոժարեցա մեր սազներուն, մտի գրավ, ուշուշո մտի գրավ, եւ վերջավորությանը սա, որ ես ձեր ներկայացուցիչը պիտի ելամ, եւ ձեր հարցը պիտի ներկայացնեմ նախագահին, վարչապետին, վերջը պիտի տարդամ, պիտի երթամ սա Նյու Յորք, Լուիս Սիմոնը դեսնեմ, Եվ Սետրագյանը դեսնեմ, խոսիմ բուն նյութը ինչ է, անգիվեշ գուզեմ երթալը սավ Գիբրոսի կարավարությունը դեսնել և հասկնալ ինչ է իրողությունը։ Մինչև հիմա մենք ծայմը չենք իմացած իրենց մե։ Շատ լավ, ինչպես որ Սիրիներ տեսնում եք, այս հարցը իսկապես նուրբ հարց է եւ ազգային վարժարանները, դպրոցները կամ կրթական հաստատությունները, որը որևէ կազմակերպության